300,000 նոր աշխատատեղ, ի դեպ, երբ մենք խոսում ենք նոր աշխատատեղերի մասին, մենք նկատի ունենք նաև արժանապատիվ վարձատրություն, որովհետև սա շատ կարևոր է, 75,000 դրամ նվազագույն աշխատավարձով մարդը չի կարող իր երկրում իրեն բավարարված զգալ։ Սպառողական զամբյուղը չի ավելին է, գերազանցում է։ Հիմա այդ մարդը ինչ անի։ Այդ մարդը պիտի ամեն օր արթնանա նեգատիվով, հոգսով, մտքերով, թե ինչպես լուծել ամենատարրական, ամենակենսական կարիքները։ Այսինքն, երբ խոսք է գնում աշխատատեղերի ստեղծման մասին, մենք նկատի ունենք նաև արժանապատիվ վարձատրություն, ու սա նաև ունենալու է մուլտիպլիկատիվ էֆեկտ արտագաղթի նվազեցման իմաստով։ Հիմա մարդը ձգտելու է իր երկրում աշխատել, ինչու գնալ, օրինակ, Ռուսաստան արտագնա աշխատանքի ու այդպես շարունակ։ Սա նպաստելու է նաև դեմոգրաֆիկ աճին, սա նպաստելու է ընդհանուր հանրության առողջացմանը մթնոլորտի առումով, տրամադրվածության առումով, ի վերջո հոգսերը նաև կուտակում են նեգատիվ էներգետիկա։